չունենք որևիցե մեկից։ Շնորհակալություն, տիկին Ղազարյան, ձեր վերջին հարցներ։ Իհարկե։ Պարոն Պողոսյան, մի հարց ունեմ, քանի որ գործընկերները անդադ, գործընկերներից մեկը չեմ հիշում հիմա, նշեց, որ ի վերջո դուք գնալու եք այն ճանապարհով, որ մի օր կաթողիկոսին ձերբակալելու եք եւ այլն, այսպիսի ինչ որ մի արտահայտություն հնչեց։ Ես ուզում եմ հիշեցնել, որ օրեր առաջ կալանքի միջնորդություն է ներկայացվել նաեւ կաթողիկոսի եղբոր եւ եղբոր որդու վերաբերյալ, եւ հիշեցնեմ դեպքը, վարույթը նախաձեռնվել է նախընտրական քարոզչությանը միջամտելու հիմքով եւ դրա հիմքով է վարույթ նախաձեռնվել եւ լրատվականներում հայտնվել էր տեսագրություն եւ այսպիսի թույր, գուցե թույր կարծիք կա, որ շատ հանգիստ խոսակցություն էր, ինչից ելնելով է քննչական կոմիտեն կալանքի միջնորդություն ներկայացրել։ Ես կուզենայի, եթե նախաքննությանը չխանգարող հանգամանքներ կան, որոնք կարող եք բացահայտ ասել, նշեք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ մենք հաղորդումը ստացել ենք, վարույթը նախաձեռնվել է, ունեցել ենք բավարար փաստեր, ապացույցներ, որոնք վկայել են նախընտրական քարոզչությանը խոչընդոտելու հանցակազմի առկայության մասին եւ գնացել ենք համապատասխան անձանց կարգավիճակներ տալու, բայց դե խնդիրը հետեւյալն է։ Ես հասկանում եմ, որ հիմա տեսագրությունը հրապարակվել, որտեղ ձայն չի լսվում, այդ տեսագրությունը նաև մեր տրամադրության տակ է, բայց այստեղ եթե խոսք լիներ, օրինակ, սպանություն կատարելու մասին եւ երևար, որ երկու հոգի իրար հետ խոսում են, ինչ որ եւ այն մեկը ազատ իրա ոտքով գնում է, կարայինք ասենք, որ սա հերքում է այս հանցակազմը, բայց ախր այդ տեսագրությամբ հերքելը, որ նախընտրական քարոզչությանը խոչընդոտել են, սա կարծում եմ լուրջ չի։ Ավելին, նույնիսկ հաստատում է։ Ըստ մեզ, նույնիսկ հաստատում է, որ անձի հետ խոսակցություն են ունենում եւ այդ խոսակցության բովանդակությունը մեզ ասում է այն անձը, ում որ հարցաքննել ենք, որ այդտեղ պաստառներ պետք է չխփեք, որ գնացեք սրա օգտին քարոզչություն, ես ասես այս ոճի խոսակցություն։ Հիմա այդ տեսագրությամբ փորձում են, ես նորից եմ կրկնում, անձինք թող պաշտպանվեն, այո, ցանկացած փաստաբան եւ պաշտպան առավել եւս չի կարող հայտարարել իր պաշտպանյալի մեղավորության մասին։ Սա փաստաբանի վարքագծի կանոնների խախտում է։ Հակառակը, պետք է անընդհատ ասի, որ անմեղ, դա իրենց իրավունքն է, բայց մեր իրավունքն է եւ պարտականությունն է նաեւ հանցագործությունը բացահայտել, որը որ հույս ունեմ, որ մենք հաջողությամբ իրականացրել ենք այդ դեպքում։ Եւ օգտվելով առիթից, ուզում եմ հորդորել այս ընթացքում որևիցե անձանց ձեռնպահ մնան հակաօրինական վարքագծից, անկախ նրանից, թե այդ գյուղում, համայնքում իրանք ինչ կարգավիճակ ունեն, նախկինում ինչ բարքեր են ունեցել, եւ սա բոլորի սեփականությունն է, սա մեր համայնքն է, չի կարա համայնքը լինի իրանց կալվածքը, չի կարա նման մտածելակերպ ունենա։ Այդ մտածելակերպն է բերում, որ նման վարքագիծ են դրսևորում։ Օգտվելով առիթից հորդորում եմ, որ զերծ մնան հակաօրինական վարքագծից, որ հետո չասեն, ինչի գնացին խափան միջոցների կալանքի։ Արձագանքում եք, արձագանք չկա։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան։